Հագելի ֆուտբոլասերներ, մեծ խաղը նոր է սկսվում։ Գրքերը թեժ են, իվուն արդեն ուժասպառ են։ Նրան ջուր են մոտեցնում, բայց ինչպես։ Ահ, Նաիդրամ եւ Այդի բանկ ավելվածով վճարեց։ Մկրտչյանի նյարդերը չդիմացան, սա ներավրացան կնսի։ Մրցավարը սա չի ների, Մկրտչյանը կստանա կարմիր, դեղին, ոչ, travel card։ Իսկ ինչ է պատահել Բարսեղյանին, նա կստանա շտապ առաջին բիզնես օգնություն, Visa Platinum բիզնես card։ Պետրակովը բարկացած է, կարծես թե վերաբարկավորում է լինելու։ Միջախչյանի փոխարեն խաղը կշարունակի Ռանոսը եւ 11 մետրանոց։ Բեգլարյան թե Տիկնիզյան, Սուլիչը կա, Rocket Line-ը հիմա ավելի երկար է եւ գոլ։ Նա իսկապես թույլ տվեց իրեն ավելին, բայց գոլը Տիկնիզյանը նվիրեց իր սիրելին։ Հնչեց եզրափակիչ Սուլիչը, բայց ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետեւ մեծ խաղը երբեք չի ավարտվում։ Կայացավ ազգերի լիգայի պլեյոֆի վիճակահանությունը։ Բ լիգա դուրս գալու համար անցումային խաղերում ականատես կլինենք թեժ անդրկովկասյան դերբի։ Հայաստանի հավաքականը կմրցի Բ լիգայի իր խմբում 3-րդ տեղը գրաված Վրաստանի թիմի հետ։ Արևան վրացիների հետ ազգերի լիգայում նախորդ անգամ հանդիպել ենք 2020-ին, պատերազմական և COVID-յան ժամանակաշրջանում։ Նեյտրալ խաղադաշտում հանդիպումն ավարտվեց 2-2 հաշվով։ Աչքի ընկան Հենիխ Մխիթարյանը և Խորեն Բայրամյանը։ Դե իսկ Թբիլիսիում 2-1 հաշվով հաղթանակը նպաստեց Հայաստանի հավաքականի խմբում առաջին տեղ գրավելուն և Բ լիգա դուրս գալուն։ Հաղթականային Գևորգ Ղազարյանի և Սարգիս Ադեմյանի դիպուկ հարվածները։ Իսկական ժամանակն է կրկին չափելու ֆուտբոլային ուժերի հարաբերակցությունը։ Եվ այսպես մարտի 20-ին Երևանում Հայաստան-Վրաստան, մարտի 23-ին Թբիլիսիում Վրաստան-Հայաստան։ Մարտին այսքան թեժ ու հետաքրքիր է լինելու։ Առաջիկա խաղերին մեր հավաքականն ամենայն հավանականությամբ կներկայանա նոր գլխավոր մարտչով։ Ֆեդերացիան շարունակում է բանակցությունները արտասահմանցի մասնագետների հետ։ Շրջանառվում է նաև ներկայումս Ռեալի երկրորդ թիմը գլխավորող լեգենդար Ռաուլի անունը։ Տեսնենք արդյոք ՀՖՖ-ի իսպանական կապերը կօգնեն նաև այս հարցում։ Նոր տարվանն ու մրցափուլին ընդառաջ անկասկած անհրաժեշտ է լինելու ուժեղացնել նաև ազգային թիմի կազմն ու թարմարյուն ներարկել։ Մեր կարծիքով արժե ուշադրություն դարձնել Ռուսաստանի Պրեմիեր լիգայում Նիժնի Նովգորոդի կազմում արդյունավետ խաղ ցուցադրող և Հայաստանի հավաքականը համալրելու ցանկության մասին բազմիցս հայտարարած 23-ամյա կիսապաշտպան Վալերի Ծառուկյանին։ Եվս մեկ հետաքրքիր փաստ։ Լուկաս Սելարայանը 18 հաջողված դրիբլինգ է իրականացրել եւ այդ ցուցանիշով top 5-ում է ամբողջ ազգերի լիգայում։ Hola or Barev. Here Barev. Armenia or Hayastan. Hayastan. Դու իսկական հայ ես, եղբայր։ Դետերում կորներն է։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչ նորություններ կան արտերկրում հանդես եկող մեր տեղերքից։ Պատրաստ եք։ Ասալը տեսնամ Սալա ջան Արագոյին։ Ֆանտաստիկ մրցաշրջան անցկացնող Տիգրան Բարսեղյանը շարունակում է պատմություն կերտել։ Չեմպիոնների լիգայի լիգայի փուլում Բրատիսլավայի Սլովանը 2-3 հաշվով պարտվեց Միլանին, իսկ Հայաստանի հավաքականի հարձակվողը դարձավ տպավորիչ գոլի եւ արդյունավետ փոխանցման հեղինակ։ 31-ամյա Բարսեղյանը դարձավ եվրոպական ամենահեղինակավոր ակումբային մրցաշարի հիմնական փուլում գոլխփած 2-րդ հայաստանցի ֆուտբոլիստը։ Մխիթարյանից հետո Մարտին սպասում ենք Հայաստանի հավաքականում։ Տիկ ջան,
Իսկ ահա Չեմպիոնների լիգայի հիմնական փուլում դեռևս տարիներ առաջ իր առաջին գոլը խփած Հենոն շարունակում է կարևոր դեր խաղալ Ինտերում։ Յուվենտուսի դարպասը հեղինակած գոլը 100-րդն էր Մխիթարյանի համար top 5 առաջնությունները ներկայացնող ակումբներում։ Հավաքականի կազմում Լատվիայի դեմ խաղում հաղթական գնդակ խփած եւ ազգային թիմում գոլերի հաշիվը բացած Արթուր Միրանյանը շարունակում է արդյունավետ խաղ ցուցադրել Ռումինիայում։ Ունիվերսիտատեա Կլուժի 28-ամյա հարձակվողը գրավել է Հերման Շտատի դարպասը։ Իրանյան! Մինչ իտալական Ատալանտան հետաքրքրված է Էդուարդ Սպերցյանի ծառայություններով, հայ կիսապաշտպանը շարունակում է գոլասոներ հեղինակել Կրասնոդարում։ Հուրախություն տրիբունաներից Էդոին աջակցող հայ երկրպագուների։ Իսկ Հրանտ Լեոն Ռանոսը հաղթական ասիստների դուբլ է ձևակերպել Մենխենգլադբախի Բորուսիայի երկրորդ թիմի կազմում գերմանական ռեգիոնալ լիգայում։ Տեղական մեդիան համոզված է, որ Գալիկ Զմրանը Հայաստանի հավաքականի հարձակվողը վարձավճարով կտեղափոխվի այլ ակումբ։ Երթերում կորնենը հետաքրքիր պայքարում շարունակվում է նաև Հայաստանի պրեմիեր լիգան։ Թեժ պայքար խաղադաշտում հետաքրքիր մտնոլորտ տրիբունաներում, որն ապահովում է հայկական ֆուտբոլի գլխավոր գործընկերներից Բևեր Գարեջուրն Իրանական անկալներով։ Ավանդույթի համաձայն առանձնացրել ենք ամենահետաքրքիրը։ Ամենասկզբունքային Երևանյան դերբիի շրջանակում կայացավ Նոայի եւ Փյունիկի հերթական հանդիպումը։ Կոնֆերենցիաների լիգայում իսլանդական Վիկինգուրի հետ տնային հանդիպմանն ընթարաջ Ռուի Մոտայի գլխավորած թիմը վստահ հաղթանակ տարավ 3-1 հաշվով։ Բրազիլացի պաշտպան Պաբլո Սանտոսի դուբլի եւ արգենտինացի եզրային Բրայան Մենդոսայի գոլի շնորհիվ։ Նոյեմբերի 28-ին կայանալիք Նոա Վիկինգուր հանդիպմանը մանրամասն կանդրադառնան կորների հաջորդ թողարկման ընթացքում։ Մեր առաջնությունում շարունակում են գեղեցիկ գոլեր խփվել։ Առանձնացրել ենք 3-ը։ Հիանալի մրցաշրջան անցկացնող Վանի առաջատարը դարձած եւ Հայաստանի երիտասարդական հավաքականում ամրապնդված Կարեն Նալբանդյանի տուգանային գոլասոն Արարատի դարպասը։ ԲԿՄ-ի 18-ամյա ֆուտբոլիստ Նարեկ Հովանիսյանի գեղեցիկ անցումը եւ գոլը Ուրարտուի հետ խաղում։ Դեյս Ուրարտու Շիրակ խաղում Ռազմիկ Հակոբյանի հերրահար կրակոցը պարզապես վայելել է պետք։ Մորանում նաև արտերկրում հանդես եկող հայ տաղանդների մասին։ Փայֆայի շնորհիվ Հայաստանի պատանեկան հավաքականը համադրած 14-ամյա Ռոման Ավակյանը տեղափոխվել է Մայնց եւ արդեն բացել է իր գոլերի հաշիվը գերմանական ակումբի կազմում։ Հետաքրքիր է, որ հիանալի տեխնիկայի տիրապետող Ավակյան Գոմեսն ունի նաև մեքսիկական արմատներ։ Ալեքսանդր Կարապետյանի որդին շարունակում է գոլեր խփել Գերմանիայում։ Այս անգամ Ալեքսանդր Կրտսերը դուբլ է ձևակերպել Շալկե 04-ի հետ խաղում։ Դեիսկ ամերիկյան UPSL-ում հանդես եկող Սան Ֆերնանդո ակումբի կիսապաշտպան Անդրյու Ղարիբյանը, ում մասին ժամանակին պատմել ենք, հատուկ կորների հետևորդների համար անակնկալ է պատրաստել՝ ուղարկելով իր ակումբի խաղաշապիկը։ Մրցույթի մանրամասներն այս թողարկման մեկնաբանություններում։ Եթերում կորներն են։ Ինչպես եզրափակիչ սուլիչը, բայց ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետև մեծ խաղը երբեք չի ավարտվում։